կենսաթոշակային համակարգում, որ գիտենք կուտակային կենսաթոշակային համակարգա, ունենք սահմանված 3 տիպի ֆոնդերի գործունեություն. Կայուն եկամտային, պահպանողական եւ հավասարակշռված ֆոնդեր։ Սրանք տարբերվում են իրարից իրենց ձևավորվելի պորտֆելի ռիսկով, այսինքն սրանց համար որոշակի կանոններ են սահմանված, թե ինչ գործիքներում պետք է ներդրումներ իրականացնել եւ ինչպիսի այսպես մաքսիմալ լիմիտներով, հա։ Հիմնականում մեր քաղաքացիների դեպքում միջոցները պահպանողական տիպի ֆոնդում են, որը ավտոմատ ընտրվում է համակարգի կողմից, եթե մասնակիցը այլ ֆոնդ չի ընտրում, մոտ 98%-ը ընդհանուր կենսաթոշակային ֆոնդերի միջոցների մեր քաղաքացիների հենց պահպանողական տեսակի ֆոնդում են, ու հենց սրա վրա է պետք երևի թե ավելի շատ ուշադրություն կենտրոնացնել։ Ուրեմն պահպանողական ֆոնդի դեպքում մենք ներդրումների ամենախոշոր կշիռը ունենք մեր պետական պարտատոմսերում հայաստանյան, 30-35% մոտավորապես մեր կառավարության թողարկած պետական պարտատոմսերն են։ Հաջորդ կարևոր այսպես հատվածը բանկային ավաններն են, մոտելի 30%-ի շրջանակներում, եւ կան նաեւ որոշակի չափով մոտ 20%, էլի երրորդ մեծությամբ երրորդ կշիռը, դրանք օտարերկրյա գործիքներ են, օտարերկրյա ֆոնդերի փայեր են, այսինքն հիմնականում, այսպես ասած, դրանք ֆոնդեր են, որոնք ներդնում են տարբեր գործիքներում, այդ թվում նաև բաժնային արժեթղթերում։ Հիմա ինչ է տեղի ունեցել։ Մենք առաջինը վերջին երամսյակի ընթացքում, որի գծով այսպես բացական եկամտաբերություններ են արձանագրվել, մենք ունեցել ենք բավականին կտրուկ դրամի արժևորում։ Դրամի արժևորում գրեթե բոլոր արժույթների նկատմամբ, երևի թե բացառությամբ ռուսական ռուբլու, մեր գործընկեր երկրներից, եւ սա նշանակում է, որ այդ արժույթներով արտահայտված ակտիվները արժեզրկվել են մեր ֆոնդերի պորտֆելներում, եւ առաջինը դրանք դոլարային ակտիվներն են բնականաբար, հիմնականում օտարերկրյա ներդրումները մեր ֆոնդերի Միացյալ Նահանգներում են, այդ թվում Միացյալ Նահանգների պարտատոմսերում, ինչպես նաեւ Միացյալ Նահանգների բաժնային գործիքներում, ու բնականաբար մոտ մենք 15-20% դրամի արժևորում ենք ունեցել, նայած որ պայց ենք հաշվում, ու մոտավորապես նույն չափով էլ բնականաբար պետք է արժեզրկված լինեն մեր օտարերկրյա ներդրումները, հա, ֆոնդերի կողմից իրականացված, եւ պատկերը առաջինը հենց այդ մասին է խոսում։ Բայց նաև մյուս գործիքների գծով եւս մենք այսպես դրական ցուցանիշներ չենք արձանագրել, օրինակ պետական պարտատոմսերի դեպքում մենք պետական պարտատոմսերի եկամտաբերությունների ավելացում ենք ունեցել, ինչը նշանակում է դրանց գնի նվազում, այսպես դրանց մեջ հակադարձ կապ է առկա պարտատոմսերի եկամտաբերությունների եւ գների միջեւ, եւ բնականաբար գների նվազումը նշանակում է, որ ֆոնդերի պորտֆելներում եղած այդ պարտատոմսերի ընդհանուր ծավալը, ծավալային արտահայտությունը եւս նվազել է։ Մյուս կողմից նաեւ երրորդ գործոնը եւս կա, ինչպես նշեցի, ֆոնդերը որոշակի 20% համամասնությամբ ներդրում են իրականացնում նաեւ բաժնային գործիքներում, հիմնականում ֆոնդերի փայերի ձևով արտահայտված, եւ այս միջազգային անորոշությամբ, ռազմաքաղաքական անորոշությամբ, նաև դաշնային պահուստային համակարգի կողմից տոկոսադրույքների բարձրացումներով պայմանավորված բաժնային գործիքների գները եւս նվազում են, օրինակ Միացյալ Նահանգներում, նաև Եվրոպայում շատ ավելի կտրուկ։ Ու այս պայմաններում, այսինքն ֆոնդերը մի կողմից ունեն իրավիճակեր, բոլոր ակտիվների գները նվազում են իրենց պորտֆելում եղած, մյուս կողմից ունեն իրավիճակ, երբ դրամն է արժևորվում ու օտարերկրյա ակտիվները անմիջապես արժեզրկվում են, ու այս պայմաններում ֆոնդերը բացասական եկամտաբերություն են արձանագրել, բայց կարծում եմ պետք է շեշտը դնել այն հանգամանքի վրա, որ այս բացասական եկամտաբերությունը արձանագրվել է համաշխարհային նման անկայուն իրավիճակում, ինչպես նաև այսպես միանգամյա գործոնով դրամի արժևորման պայմանավորված, սակայն իրենց կյանքի սկզբից, 2014-ի սկզբից ֆոնդերը բավականին լավ եկամտաբերություն են արձանագրել, ընդհանուր առմամբ մոտ 80%-ի շրջանակներում, եթե այս վերջին անկումը եւս հաշվի առնենք,
Ինչը մոտավորապես տարեկան միջինում 7% եկամտաբերություն է, որը գնաճի տեմպերից բավականին ցածր է, մենք 2014-ից ընդամենը 1-2% միջին գնաճի ցուցանիշ ենք ունեցել, անգամ հաշվելով վերջին բարձր գնաճի ժամանակահատվածը, եւ այդ պայմանում 7% եկամտաբերություն են պորտֆելով, որտեղ նաեւ արկա են օտարերկրաբաժն տոմսեր, պարտոտոմսեր եւ այլն, այս կարծում ընդունելի ցուցանիշներ են, եւ նաեւ մեր քաղաքացիներին եւս խորհուրդ եմ տալիս այս երկարաժամկետ ցուցանիշները նայել։ Կենսաթոշակային համակարգի մոդելը, դա այսպես բավականին լուրջ խորը հարց է, որը այսպես հասարակական կոնսենսուսով որոշվող հարց է, այսինքն հասարակությունը ինչպիսի կենսաթոշակային համակարգի մոդել է ցանկանում, այնպիսի մոդել, երբ որ անձը ինքը իր համար կուտակումները իրականացնում եւ ստանում է այնքան, որքան կուտակել է, թե այսպես ասած սերունդների համերաշխության մոդել, երբ ավակ, երբ կրծեր սերունդը, աշխատող սերունդը վճարում է տվյալ ժամանակահատվածում ավակ սերնդի կենսաթոշակները, հա, մեզ մոտ նախկինում գործում էր սերունդների համերաշխության մոդելը, եւ ըստ էության սերունդների համերաշխության մոդելը այսպես մի խնդիր ունի, որը դա մի կողմից արդարության հետ կապված է, խնդիր կա, այսինքն անձի ստացած կենսաթոշակը չի կապվում իր կատարած եկամտին եւ կատարած վճարումներին, մյուս կողմից խնդիր կա այսպես ավելի գլոբալ մեր դեմոգրաֆիական խնդիրների հետ, մենք կենսաթոշակային տարիքի բնակչության բավականին կտրուկ կաճ ենք ունենալու առաջիկա հորիզոնում, եթե հիմա կարծեմ 400 000-ի շրջանակներում է, հասնելու է 700-800 000 մինչև 2040, 50, 60 այդ թվականները, ու աշխատող տարիքի բնակչությունը նաև կանխատեսում է, որ նվազող է լինելու, եթե միայն հաշվի առնենք ներկայիս ծնելիության ցուցանիշները, այսինքն այսպես ասած բազային սցենարով մոտենանք, բազային կանխատեսումներով, ապա մեր դեմոգրաֆիական կազմը սերունդների համերաշխության մոդելի կենսաթոշակային համակարգի համար անբարենպաստ փոփոխություն է ստանում, ու այս պայմաններում կուտակային համակարգը այսպես միակ այլ ընտրանքներ կարելի ասել, հա, աշխատող այսպես գործում կենսաթոշակային համակարգ ունենալու համար, իսկ ներկա ցուցանիշները, որ արձանագրվում են, այո, բացասական են, բայց ցանկացած ֆինանսական շուկայում ներդրումներ իրենց հետ փոխկապում են նման ռիսկեր, որ լավ ժամանակներում այդ ներդրումները լավ եկամուտ են աշխատելու, վատ ժամանակներում որոշակիորեն նվազելու են, բայց վերջին տասնամյակների պատմությունը, որը համաշխարհային ֆինանսական համակարգի հետ է կապվում, ցույց է տալիս, որ սովորաբար վատ ժամանակները այսպես ավելի կարճ են լինում եւ լավ ժամանակները ավելի երկար են լինում, ու ընդհանուր միտում այնպեսին է լինում, որ եկամտաբերության լավ ցուցանիշներ են արձանագրվում ներդրողների համար։ Նախորդ տարի մենք ունեինք դրամի արժևորման իրավիճակը, ու նվազումը պայմանավորված էր միայն պետական պարտոտոմսերի գների եւ նաեւ օտարերկրյա գործիքների գների հետ, որոնք նվազում էին արձանագրում, իսկ տվյալ դեպքում մենք ունենք այսպես դրամի կտրուկ արժևորում 15-20%, որը միանգամից իր հետ արժեզրկել է օտարերկրյա ներդրումները։ Կենսաթոշակային ֆոնդերի ցուցանիշների վերաբերյալ կարծում եմ մարդիկ պետք է մտահոգվեն այնքանով, որքանով որ մտահոգելի են ընդհանուր աշխարհակաղակական զարգացումները, բարձր գնաճային միջավայրը, հա, դրամի արժևորում, այսինքն այն բոլոր գործոնները, որոնք մեզ շրջապատում են, ու կենսաթոշակային ֆոնդերի այս ցուցանիշները ընդամենը դրա արտացոլանքն են։ Կենսաթոշակային ֆոնդերի եկամտաբերության բացասական միտումները շարունակական կլինեն թե ոչ, կախված է նրանից, թե ինչպիսի զարգացումներ կլինեն առաջինը փոխարժեքի հետ, եթե փոխարժեքը վերադառնա իր նախկին դիրքերին 480, 490 եւ այլն, ապա ֆոնդերի փորձրածը մեծ մասով կվերականգնվի։ Եթե տոկոսադրույքները իրենց միտումը փոխեն հայաստանյան ֆինանսական շուկայում եւ աճելու փոխարեն նվազեն, ապա կրկին այս կորուստները նաեւ անցյալ տարի ունեցած կվերականգնվեն։ Բայց այստեղ շատ կարևոր է, որ տոկոսադրույքների միտումների համար ոչ է, դա Կենտրոնական բանկի տոկոսադրույքի քաղաքականությունն է, եւ եթե տեղի ունենա գնաճի որոշակի դանդաղում, ապա Կենտրոնական բանկը եւս դրան արձագանքելով տոկոսադրույքները կնվազեցնի, իսկ գնաճը, ինչպես գիտենք, համաշխարհային ֆենոմեն է, կրկին կապված է համաշխարհային աշխարհակաղակական զարգացումների հետ, հա, այսինքն այս արդյունքները ամբողջությամբ կապված են
նրա հետ, թե ինչպիսի այսպես աշխարհակահաղաղական զարգացումներ կլինեն, ռուս-ուկրաինական հակամարտությունը ինչպես կզարգանա, հա, Հայաստանի տնտեսության հետ ինչպիսի զարգացումներ գնա, չի հետ համաշխարհային, հայաստանյան եւ այլն, այսինքն այսպես ամբողջ կոմպլեքս փոփոխականներից են կապված։ Եթե միջազգային պրակտիկան նայում ենք, եղել են ֆոնդեր, որ փակվել են, որ գումարներ են մարդիկ փորձել։ Ընդհանրապես նման զարգացումներ լինում են, բայց կենսաթոշակային ֆոնդերը, նաև այն ֆոնդերը, որոնք Հայաստանում են գործում, դրանք ամեն աշխարհում լավագույն ֆոնդերից են, ամենաերկար պատմություն ունեցող ֆոնդերից են, անգամ 100 տարվա պատմություն ունեցող, այսպիսի երկար պատմություն ունեցող ֆոնդեր են, որոնք տասնամյակներով այսպես տարբեր ծերունների կենսաթոշակ ֆոնդերին հաջողվել էր կրկնապատկել մոտավորապես մեր ներդրումը, որը նվազել է այսպես 10%-ով, 15%-ով, հա, եթե նայենք այս վերջին երկու տարվա զարգացումները, ու սա ընդհանրապես այս պայմաններում տեղին չէ խոսել կենսաթոշակային ֆոնդերի կայունության վերաբերյալ, որտեղ կայունության ահռելի պաշար ունեն կենսաթոշակային ֆոնդերը այս պահին։ Կենսաթոշակային ֆոնդերի մասով իրականում մարդիկ ոչ մի բան այս պահին չեն կարող անել, կարող են փոխել ֆոնդը, բայց փոխել ֆոնդը փոխել ֆոնդի կառավարչին, բայց դա որևէ փոփոխության չի հանգեցնի, որովհետև ցանկացած ֆոնդ ունենալու էր նույնանման արդյունքներ։